Ողջույն սիրելի արցախցիներ։ Ողջույն։ Հաղթած ժողովուրդ։ Այո։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հարթակում, այս օրերի ընթացքում մեր բոլոր եղբայրներին, քույրերին, ովքեր պարբերաբար բարձրացնում էին այն բոլոր պրոբլեմները, որ առկա է Արցախում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ եւ ասել, որ դուք նոր էջ եք բացել Արցախի պատմության մեջ։ Առաջին անգամ անկախ Արցախում սկսվել է շարժում, ուղված պետականաշինության շարժում, որը սկիզբ է դրվել ժողովրդի կողմից ինքնաբուխ, ունենալով հստակ օրակարգ մեր պետականաշինությունը։ Մենք տեղյակ ենք այս օրերի ընթացքում հնչեցված բոլոր պրոբլեմների։ Ամենամեծ օրակարգը ձեր կողմից եղել է վերջին օրերին տեղի ունեցած միջադեպի արդյունքում ձևավորված մոլոր ուղղված ուժային կառույցների։ Ձեր ներկայացուցիչները հանդիպել են մի քանի անգամ տարբեր ձևաչափերով երկրի նախագահի, տարբեր պաշտոնյաների ուժային կառույցների, կոնկրետ ես մի քանի անգամ նաև այստեղ ձեզ հետ միասին, եւ ուզում եմ ասել, որ այն պահանջը, որը դնվում է ձեր կողմից, ավելին է, քան այդ փոքր խնդիրը։ Այսօր երկրի նախագահը Բակո Սահակյանը ձեր բոլորի կողմից ընտրված հրավիրել է կառավարության ընդլայնված նիստ կոնկրետ օրակարգով, հանրակայաններով, նկատողություններով, դիտողություններով, բոլորիս, իզնից սկսած բոլոր նախարարներին եւ պաշտոնյաներին։ Լավ է, ոչ քան երբեք, բայց նաեւ ուզում եմ մի բան ասել, սիրելի ժողովուրդ։ Մեր երկրի նախագահը միշտ եղել է ձեզ հետ։ Մեր երկրի նախագահը միշտ քայլել է ձեզ հետ։ Այո։ Եթե եղել են խամեր, եթե եղել են բացթողումներ, դա մերն է, մեր բոլորիսը, առաջին հերթին պաշտոնյաներին։ Սիրելիներս, եթե կան չլուծված խնդիրներ, եթե կան պրոբլեմներ, սխալներ, առաջին հերթին դա պաշտոնյաներինն է։ Իհարկե հարց, կարող եք ասել, երկրի նախագահ պարտավոր է ամեն ինչ իմանալ, պարտավոր է ամեն ինչ արձագանքել, բայց ուզում եմ վստահեցնել, որ առնվազն օրը 14 ժամի աշխատանքով, սա նվազագույնն եմ ասում, չէր բավարարում լուծելու այդ բոլոր խնդիրները. արտաքին քաղաքականություն, ներքին անվտանգություն, առաջնագիծ, տնտեսություն եւ այլ խնդիրները, որը այսօր առկա է եւ որը շնորհիվ այս մեր ընկերների բարձրացվել է այս օրերի ընթացքում։ Ձևաչափը այսպիսինն է։ Նախագահը խոստացել է, խնդրում եմ ձեզ, առանց հստակ ժամկետ ասելու, բայց այդ ժամկետը շատ կարճ է լինելու, ժողովուրդ, այդպես չէ, ամիսներ կամ տասնյակ օրեր, շատ կարճ եմ խնդրում, ժամանակի ընթացքում քննարկելով բոլոր ձևաչափերում փոփոխությունները, բարեփոխումները կառուցվածքային, կադրային եւ նաեւ այդ ձեր կողմից առաջացված լուծում է տրվելու, եւ նախագահը հայտարարել է մասնակիցներին, որ գոհ եք լինելու, գոհ չլինելու դեպքում ավելի կոշտ հայտարարություն է արել, որ պատրաստ էինք հրաժարվելու, եթե դուք գոհ չեք լինելու։ Ինչի եմ սա ասում։ Սիրելի ժողովուրդ, դուք չեք մի հոգիչի որոշում, ժողովուրդ, եթե ժողովուրդ ուժի հրաժարական տալու, բոլորս ենք պատրաստ, այդպես չէ, որ պաշտոնից կարճացենք, այդպես չէ, որ ամեն օր երազում ենք։ Մեր նպատակը մեր երկիրն է, մեր նպատակը մեր բոլորի անվտանգությունն է։ Գնց խաններ, սիրելիներս, պատրաստ ենք ամեն վարկյան ձևաչափը ընտրենք վաղվանից, ամենաշուտը, վաղը, տրամադրել ամենակարևորը, հարթակ
ամենօրյա մեր ընկերները ասացին, որ մի մեծ տետր կա, պայմանավորվել են, որ այդ տետրը պրոբլեմներով, խնդիրներով, քսերակոպիա մի հատ մենք են գրցնելու, հանրահարականներով համապատասխան կառույցների, պատասխանատուների, եւ մեկն էլ մնալով է գազ կոմիտե, ասենք, այս շարժման ակտիվիստներ, ասենք, լիդերներ, ասենք, համակարգող կոմիտե, ասենք, մեր երկրի ապագա իշխանությունը, ասենք, որտեղ այս շարժումը պետք է շարունակվի, այս շարժումը պիտի դառնա համաժողովրդական, այո, այո, ես ուզում եմ նաև նշել, որ միայն այստեղ ներկաները չեն ձեր համախոհները, ունեք շատ համախոհներ, բայց բոլոր ձեր համախոհները, որոնք ուզում են բարեփոխումներ, ես շատ շատերին գիտեմ, որոնք այստեղ չեն, բայց ձեզ հետ են, ավելի հանգիստ, ավելի կառուցողական, առանց շտապելու, եւ նորից ուզում եմ ավարտել խոսքս, շնորհակալություն հայտնել բոլորիդ այս օրերի ընթացքում, որ ամեն օր եկել եք ձեր պահանջներով, խաղաղ, գեղեցիկ, ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ոստիկաններին, մեր քաղաքացիներին, որոնք չեն բողոքել, չեն տնջացել, որ փողոցը փակ է, դուք խանգարում եք, նրանք հասկացել են, որ կա պահանջ, եւ նրանք եւս կարող են նեղություն քաշել, եւ ուզում եմ նաեւ, որ այսօրվանից հետո մենք կողմ ենք այս միջոցառմանը, մեր հայրենակիցներին հնարավորություն տանք, որ քիչ նեղություն ապրելու, ես ուղղակի խնդրում եմ ձեզ, ուղղակի խնդրում եմ, որ վաղը, ցանկացած օր, ցանկացած ժամ, բոլոր միտինգներին ես ձեր կողքն եմ լինելու։ Ինչի եմ ասում սա, որ մենք խնդրում ենք, սիրելի ժողովուրդ, ուղղակի խնդրում եմ, եթե վաղը միտինգ ենք անելու, ես ձեզ հետ եմ, բայց կողք անենք, ճանապարհը չփակենք, ուղղակի խնդրում եմ, դուք որոշեք, բայց ես խնդրում եմ, ես ուզում եմ ավարտել, դա ձեր որոշումն է, ես չեմ ժողովուրդ, սա ընդամենը, ցանկա դուք եք որոշում, որտեղ լինեք, ես ձեզ խոստանում եմ, ամեն օր լինեմ ընկնդրի դիրքում, ես չեմ ուզում այս միկրոֆոնը վերցնել, որտեղ այստեղ կան տղեր, ձեր համակարգող խորհուրդը այդպես է կոչում, եւ իրանք է, բեմը նրաստ է, սա իմ վերջին ելույթն է լինելու, կարող եմ մի անգամ էլ խնդրեմ, բայց ներկա եմ լինելու ձեր բոլոր նման շարժման միջոցառումներին, նորից շնորհակալություն, կեցի Արցախը, կեցի արցախցիները, սիրելի ժողովուրդ, սիրելի ժողովուրդ, մեր պահանջը տեղ է ասել Բակո Սահակյանին, պատրաստ է կատարել մեր պահանջները, սակայն ժամանակ է պետք, խնդրում ենք, խնդրում ենք, խնդրում ենք նոր նշանակումների համար, մենք սակայն ժամանակ է խնդրում, պարոն Բակո Սահակյանը, խնդրենք նախագահ, ավելի ճիշտ նախագահի խնդրանքը բավարարենք, խնդրում ենք, մենք ողջունում ենք Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը այս դեպքի կապակցության, Փաշինյանը նշում է, որ Բակո Սահակյանը պատրաստ է կատարել մեր շարժման պահանջները լրիվությամբ, և պահանջում է դադարեցնել մեր
Հանրահավաքը մի րոպե ժողովուրդ մենք վստահ ենք Հայաստանի Հանրապետության վարչապետին ժողովուրդ շնորհակալություն ձեզ մեզ համար վստահություն բերել պարոն Նիկոլ Փաշինյանի արչև մենք գոհ շնորհակալ ենք որ Նիկոլ Փաշինյանը արձագանքեց մեր այս հավաքին սա պատմական մի երևույթ է սա մեր ժողովրդի համար մի հատ այնպիսի պատմական շրջան է որ կրկնվում է ոնց եղել է Հայաստանում նույնպես կրկնում է ստեղ պահանջելով նոր Արցախ արդար միայն արդար Արցախ շնորհակալություն եմ հայտնում ձեր վստահությունը մեզ ես ուղղակի մի հարց ունեմ սա ուղղակի անձնական է դու գոհ եք ինձնից մեզնից